կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Մենք հիմա գնում ենք թատրոն, նախ հրապարակվի դեսպանատներին ուղղված ուղերձը, և մենք հասկանանք ինչ ենք անելու։ Հավանաբար թատրոնի կազմը անվստահություն կհայտնի տնորենին և կպահանջի նրա հրաժարականը, կստեղծվի գեղխորհուրդ, որը կնշանակի փաստաբան մեր փաստաբանին, իսկ դատարանի հետ արդեն շփումը իմ իրավասություններից դուրս է։ Շատ շնորհակալություն բոլորին, ակնկալում ենք, որ ազդեն իրենց վրա, իրանք չեն իրենց բաները, գիտեք ինչ կա, ես չկա մի հարց, որի շուրջ նրանք չեն խորհրդակցում ներկայիս, երկրի տերերը չեն խորհրդակցում դեսպանատների հետ դեմ համոզմունքն։ Ժաննա Անդրեասյանը տարեվերջյան մամուլի ասրույցի ժամանակ ասեց, որ Գոյի թատրոնի գոյությունը որպես առանձին միավոր չեն պատկերացնում։ Իրան ոչ ոք չի էլ հարցնում դրա մասին մեզնից։ Ամեն դեպքում իր ձեռքում է այդ լծակը։ Իր առայժմ ժամանակավորապես, իրան ինքը այն մարդը չի, որ մենք ինչ-որ բան հարցնենք։ Իրան բերել դրել են տեղ, աղը կանեն, մի ուրիշը կգա, մենք դեն շատ ենք տեսել։ Հիմա խնդիրը այն է, որ օրենք ենք պահանջում, օրինականության գերակայություն, օրինական երկրում մեր իրավունքներն են ոտահարվում, նորից եմ կրկնում, մեր աշխատանքի իրավունքը, մեր ազատությունները։ Հիմա եթե դեսպանատները այդ երկրները այդ արժեքների կրողն են, ուրեմն թող տիրություն անեն, որովհետև շատ իրանք խանդավառ էին թավշա բաների ժամանակ, ուրեմն թող իրանց բաներին տիրություն անեն։ Այսինքն դուրսի երկրներին պետք է խնդրենք, որ մեր ներսի մշակույթը այդպես է ստացվում, տեսակ, մի անգամից այնտեղ խախտում, ստեղ խախտում, ում խնդրենք, վաղը մյուսօր, չգիտեմ, ես ասում եմ, մենք միջև եվրոպական դատարան հասնելու ենք, պարտադիր, ոնց, ինչ միջոցով, չգիտեմ, կհրնարենք, կհորինենք, մենք ներկայացումներ ենք հորինում, ստիպված պիտի հիմա իրավաբանական ինչ-որ բաներ, պրոցեսներ ունենք, բայց այդ է մեր հիմա պաշտպանությունը, ուրիշ պաշտպանություն մենք չենք տեսնում։ Այս երկրում իրավունքների պաշտպանություն, մարդու ազատության պաշտպանություն, ստեղծագործելու պաշտպանություն, ումից իրանց որոշումը կայացրեցին, մեկին բերել Խրտվիլակ դերել են, որ ինքը ստորագրի, ու ինքը մի քանի հոգու շատ մտերիմ մարդ է, ու ինքը շատ բաներ խոսած, շատ բողոքեց իրան նշանակողներից, եվ այլն, այդ կբացվի, այդ ամեն ինչը կբացվի, կմանրամասնվի, բայց փաստորեն կուտ էր, տալ է մեկ, իհարկե չկերանք այդ կուտը, բայց մենք հույս ունեինք, որ օրենք կա։ Ձեզ հայտի թե ինչ են ցանկանում անել թատրոնի տարածքը, եթե ձեզ հաջողվի դերից անել այդ։ Չգիտեմ, չգիտեմ, իրանց երևակայությունը այնքան խաթարված ու այնքան բանա, ճղճի մա ու այնքան նեղա, որ մենք այդտեղ չենք տեղավորվում, չեմ են ուզում դրա մասին, ի՞նչ տարբերություն, չգիտեմ, ռեստորան կլինի, չգիտեմ ինչ կլինի, ի՞նչ տարբերություն, խնդիրը զորով անել է, մի բան, որ այնտեղ թատրոնի բեմը ի՞նչ են անում, ուզում եմ հասկանամ, բացի նրանից, որ արենդա է, ի՞նչ են անում, ներկայացումներ են խաղում, հազարից մենք, Սունդուկյանը մի տասատ ներկայացում ազիվ խաղա, մնացածը սաղ արենդա է, մենք ընդեր ենք էլի, կողքովքի ենք։ Ասում են դուք էլ ընդեղ անկաշկանց կխաղաք, թատրոնը որպես այդպես ինչ։ Դուք ինչ առիթ ունեք ինչ-որ բանի հավատալու, մի հատ ինձ առիթ ասեք։ Մենք բարձրաձայնում ենք, ասում ենք այն ինչ, օրինակ կախարդ, ասում էր, այս քայլը մշակութային հաստատությունների ինքնավարության մեծացմանն է նպաստում, խաղացանք չի։ Ախ, ինքը այնքան հեռու է այդ ամեն ինչից, այդ մշակույթ բար ասելուց, բանից, այնքան հեռու է, ինքը հազիվ ասի, որ հայրենասիրությունը անիմաստ զգացմունք է, նժդենել ֆաշիստը, այդ իր արտահայտություններն են, ոչ մի բան, կարծես թե մշակույթի գործիչներ ենք, բայց վախենում ամեն դեպքում, մենք հիմա գնանք տեսնենք ինչ ենք անում, ինչ կերպ ենք շարունակում, գիտեք ինչ է, նույնիսկ եթե մեզ տեղից բռնի ուժով հանեցին, դա չի փակի հարցը, ուղղակի արդիականությունը կսարացնի, դատարանը կտանի կբերի տարիներով, ինչպես խորեոգրաֆիկ թատրոնը, ու բան, դրա համար էտա, հույսը իրանք են, հույսը նրանք են, որոնց սաները սրանք են, այսպես ասեմ։ Բայց ես վերջը չի։
Ես վերջի չի։ Ես ամեն ինչի սկիզբն է, այս լնորա սկսում ես ամեն ինչը։ Մենք մեր տանից տեղ գնալու չունենք, մենք պիտի միշտ վերջ կրվենք մեր տան համար։ Ինձ եթե ուժով փորձեն անել։ Մենք այդ ուժը, գիտեք ոնց է, այդ բան նստենք, պարկենք, վերեքները, չէ, որոշեցին, մենք այս այ, մեր հույսը այ ես է, որ օրենք է, չէ, այստեղ օրենքի մասին ենք խոսում, ուժով դա անօրինությունը, այս է օրենքը, օրենքը թող որոշի, մենք ուրիշ բան չենք ասում, այս հարցում մենք ասում ենք, օրենք, իրավունք չունեք, դուք ժամանակավոր